Թափոնների տեսակավորման վարչության կողմից, ինչպես տեսնում եք, իրականացվում է թափոնամանների լվացման, մաքրման աշխատանքներ, ձեռք բերված նոր ուրեմն տեխնիկայի եւ միջոցների արդյունքում նոր մոտեցումներ ենք ցուցաբերում։ Իրականացվում են կոնտեյներների, թափոնամանների լվացման աշխատանքներ։ Խնդրում ենք բնակիչներին հոգատար վերաբերվեն, աղբ չթափեն եւ տեսակավորեն։ Լվացման աշխատանքները իրականացվում են հատուկ տեխնիկայի միջոցով, թեպետ եւ մեր թափոնամանները տարբերվում են խառը աղբի համար նախատեսված թափոններից, հոտ չկա, բայց միևնույն է կարևոր է սանիտարահիգիենիկ պայմաններին հետևելը։ Իրականացվող աշխատանքները նրա համար են, որպեսզի քաղաքացիները առանց կաշկանդվելու օգտագործեն, բացեն կափարիչները եւ ճիշտ ձևի տեսակավորած թափոնները տեղադրեն արկղերում։